մենք խորապես հարգում ենք այն հողը, որտեղ ապրում ենք։ Մենք այսօր ցանկանում ենք, որ մեր ազգային հայրենիքում եւ մեր երկրում, որտեղ ապրում ենք հավասարաբար բոլոր ազգերի հետ, երբեք չլինի պատերազմ, չընկնեն մեր երիտասարդները թագավորի ու տիրի խաղաղ կյանք, ու այդ խաղաղության պայմաններում մենք ցուցաբերենք մեր բոլոր լավագույն դրսևորումները։ Սիրում եմ ողջը, ամենամենքի, ուզում եմ խառնվել կյանքի այս անհուն իրարանցումին եւ զգաս, ապրել, սիրել բոլորը։ Ու երբ երեկոն է իջնում խաղաղ, մեր աշխարհին նորից եւ աստղերն են շողում, փայլատակում վերից։ Այդ աստղերը շատ են այնքան, որ երկնքում ասես փառք լինեն հավերժ խաղաղության։ Հիմա միտքս լարեմ և եղբարս նամակ կրեմ, որ բանակում պապիս նման բարձր պահի պատիվ ընտան, պաշտպանի մեր հայրենիքը, մեր երկինքը, մեր արևը, որ տատիկս չապրի ահով, չվշտանա մի նոր մահով։ Բասմել ես լերների, դուն ես հազար շեն, արդիվների բույն ես չկնախ կետաշեն, բարբարոս ցեղերի տանդատար սանձով, դու կաչերի արան իմ խաչ կետաշեն։